Եկեք, եկեք։ Պարզապես իրենք ցանկանում են իրականացնել հերթական Դավրեն, քելեք, առաջացեք ընդեղ։ Կանգնած են այստեղ, իրենք փորձում ոստիկանական միջոցով ապահովագրեն իրենց կարճ ուղեղով, իրենք մտածում են, որ մենք պետք է արձակվեինք այստեղ ինչ-որ բան կոտրենք կամ ինչ-որ բան անենք, ու իրանք իրաց մտածում են, եթե իրանք այդպիսին են, ուրեմն մեր հոգեբանությունն էլ է այդպիսին։ Դրա համար եկել են ու խոչընդոտում են, սա մանիպուլյացիա է, նրանք չեն պատրաստվում դուռը բացել, ոստիկանական այսքան մեծ զորք բերել են 2, 3, 4, 5 հոգու համար, որպեսզի այդ 3, 4, 5 հոգուն այստեղից պարզապես հեռացնեն։ Սա խայտառակություն է, սա ամոթ է։ Այսքան զորք կարար տեղակայված լինել Արցախի սահմանի վրա, որպեսզի Արցախը չհանձնվեր։ Մենակ այդքան բան կարող եմ ասել։ Սերբ!